Ախր մի սու փողը վախելու է, բայց ոնց անենք, որ Հարաբերդ մի 4-5 հոգի ընտրեն, հերիք ա։ Փողը տուր ինձ։ Տալիս եմ էլի։ Ես ասեմ, կընտրեմ։ Տալիս եմ, ինչքան տամ, քանի հոգի կընտրեն, ասա։ Ալի, մի, երկու, երեք։ Տալիս ենք, ինչքան ընտրեն։ Ասեմ ընտրեմ։ Որ տամ, ասեմ ընտրի։ Հա։ Փող, բայց փողը տաս, ես մի 4 հոգի կարամ ասեմ ընտրեմ։ Հա։ Փողը տամ։ Փող 4 հոգուն ինչքան տամ, 20 մանեթ տամ, 20,000 դրամ տամ, թող այդ օրը խմեն։ Ասես, որ դա քիշներն են պատրաստ։ Կարամ, ինձ բոդին ընտրեմ։ Հրաչը ջան, մենք ընդդիմաց չենք գնանչում, գնանք բռնվենք։ 20 մանեթ տաս, որ դեպի 20-ը շատ, շատ ա, ինձ քիչ ա։ 20,000 դրամ Քարաբերդ հիմա են տալի, մի 10 հոգի էլ ստի ես թմանում, 50 էլ ստի են հիմա։ Քարաբերդ 3, 4 հոգին ավելի կան։ Դե 4 հոգուն 20 հաշվի կան։ 25 մանեթ կան։ Ով։ 50։ Ես չեմ կարա տամ։ 15։ Հա, всё։ 20 մանեթ նրանց, 50 քեզ, մի 20 էլ կտամ, 5-ը Սիլվային կտաս, էն էլ կտենաս ում ինչ անելու ա, էդ ինչ դառավ։ Ոչ մեկը չի մնում։ 90, 100 մանեթ կտամ քեզ։ Հա, հա, հա։ Չէ, 100 մանեթ կտամ քեզ։ Էսա, էս օրը գնամ, տեն փողերը։ Կոշն ելավ, չէ, այդ դու քույրը որդին տես բաժանին, 50-ը քունն ա դիան, 425-ը քունը, դե քույրը որդին։ Նայ, մի վերջին դոկը ցույց տամ նոր, ըստ մեր հաշվարկի, որ իմը քունից 4 ավել կլինի, իմը 850 ա, քունը 550։ Բայց մի անձին ինչքան կտաք։ Չէ, անձով չի, անձով չի։ Անձահաշիվ չեն տալիս։ Մի օրինակ դու ձայն հվաքեցիր, դու մի բան կստանաս, մի ակտիվի փող։ Հա։ Նայած քանի անուն, ազգանուն, հեռախոսի համար հասցե։ Բայց հեռախոսով էս թեմայով չխոսես։ Հմի չես ամ մի 15 ձայն հվաքես, Արտաշատից էլի, որ ջանոտերեքից էլի, մարզից, հա։ Դե տես ունեն, ասա, ընտրեն, 200,000 դրամը քիչ չի։ Ստացի մի ցավի ոչ կկոտրի։